Նկարիչ քանդակագործ Ռաֆայել Ջավախյանն իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1987 թվականին Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղը բացվելուն պես։ Այս տարիների ընթացքում բազմիցս մասնակցել է գեղանկարչության ու քանդակագործության սիմպոզիումների, որոնց արդյունքում հաջողված գործեր է ստեղծել։ Թեգուզ այն, որ սիմպոզիումների ժամանակ, երբ որ քանդակի եւ նկարների սիմպոզիումների ժամանակ նկարիչներով հավաքվում ենք, այլ ամառը տարբեր հանրապետություններից հավաքվել էին նկարիչներ, երբ որ Լոռի եւ Փյունիկ հիմնադրամի հետ միասին շրջում ենք ամբողջ հանրապետությունով մեկ, մենք եւ Ղազախ, եւ լուրջ, եւ ռուս, եւ բելառուս, ուկրաինացի այդ բոլոր նկարիչները չփվում են եւ մի պահ կարծես մենք նրանց գեղանկարի եւ արվեստին էինք մոտենում եւ երբ որ սիմպոզիումը ավարտում էր, կարծես ամեն ինչ փլվում էր եւ շատ իհարկե բոլորս էլ ծանր էինք տանում։ Ռաֆայել Ջավախյանը նկարիչների միության անդամ է, դա իր համար մեծ պատիվ է համարում, հիմա տարիների հեռվից նույնիսկ զարմանում է, որ ապրելով ու ստեղծագործելով Ալավերդյում կարողացել է հաջողությունների հասնել։ Իր վերջին պատվաբեր մրցանակը նրա համար Լոռու մարզի լավագույն քանդակագործ ճանաչվելն է եղել, ունեցած բազմաթիվ շնորհակալագրերի կողքին այս մեկն իր արժանի տեղն ունի քանդակագործի համար։ Ունեմ 3 հատ մոնումենտալ քանդակ, քաղաքում տեղադրված 3 այգիներում, ունեմ Հաղպատի եկեղեցու մուտքի դուռը քանդակած, ունեմ Աղթալայի եկեղեցու մուտքի դուռը քանդակած, ունեմ Աղթալայի կնունքի ավազանը քանդակած, մեր եկեղեցու մի փոքր անկյունում ունեմ քանդակ կատարած, այդ բոլոր աշխատանքները ես կատարելով ոչ մի անգամ ես չեմ մտածել, որ պետք է արժանանամ ինչ-որ մրցանակի, այլ կատարելով ամեն անգամ մտածում էի էլի աշխատեմ, էլի կատարեմ իմ քաղաքի համար, ճիշտ է բարձր է հնչում, բայց ինչ-որ իմ չափով կարողանամ մի բան թողնեմ։ Փառք Աստծո, գոհ եմ իմ աշխատանքներից, իմ արած գործերից։ Մի բան է Երևանում ստեղծագործելը, այլ բան շրջաններում, ասում է արվեստագետը։ Երևանում առավելությունները շատ են, արվեստագետները հաճախակի շփվում են միմյանց հետ, քննարկումների մեջ լինում, իսկ շրջաններում պատկերն այլ է, ամեն մեկն ինքն է փորձում հարթել իր ճանապարհը։ Շատ ժամանակ ինձ ասում են, դե լավ է, էլի Լոռեն ինչ ա եղել, գեղեցիկ բնություն, չքնաղ Հովհաննես Թումանյանը ծնվել է այնտեղ եւ այլ։ Գիտեք ինչ կա, ես էլ իրանց ասում եմ, եկեք իմ տունը տամ ձեզ եւ ապրեք Ալավերդում, այդ Թումանյանի աշխարհում ապրեք եւ ստեղծագործեք։ Սրճարանային, արվեստանոցային զրույցը, որ բացակայում է մեր քաղաքում, դա շատ մեծ մինուս է, կարելի ասել աշխատանքի 50%-ն է դա կազմում։ Ռաֆայել Ջավախյանն ասում է, որ այժմ աշխատում է հայրենի Շնորհգյուղում իր երազած քանդակը տեղադրելու ուղղությամբ։ Մենք նախնական դեռ շատ շուտ Շնորհի գյուղապետ Հովիկ Սահակյանի հետ մենք ունենք այդ ծրագիրը, որ Շնորհի մեծ քարի գլուխ Կայծում Բերդի տարածաշրջանում այս քանդակը 6 մետրանոց քանդակը իրականություն դարձնենք։ Իհարկե ինքը այն ժամանակ արդեն Շնորհից կտրվեց, հիմա նորից գյուղապետ է եւ ուզում ենք, որ մեր վաղեմի այդ երազանքը իրականություն դարձնենք։ Իհարկե նաեւ իմ միակ ոչ թե միայն քանդակը այդտեղ կանգնացնենք, իմ միակ նաեւ երազանքներից մեկը նա է, որ Շնորհ գյուղը այդ տարածաշրջանը դառնա տուրիստական գոտի, որովհետեւ Շնորհ գյուղը ունի իր պատմամշակութային, իր դամբարանային կոթողներ եւ հնարավոր է նաեւ ինչ-որ տուրիստների հոսք լինի այդ տարածաշրջանին։ Արմանուշ Նիազյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։